Այս ֆորմատը երկար ճանապարհ է անցել։ Այն իրականացվել է ԱՄՆ-ում, Ֆրանսիայում, Ռուսաստանում և նույնիսկ Ղազախստանում։ Այժմ այն Հայաստանում է։ Ողջույն, սա Funimation Production-ի նոր նախագիծն է, որը կոչվում է 10B։ Այս հաղորդմաշրջանակներում մենք ստուգում ենք մեր հյուրերի դպրոցական գիտելիքները, իսկ նրանց դեմ մրցում են իրական աշակերտներ։ Դուք նույնպես փորձեք պատասխանել հարցերին և վերջում հաշվեք, թե քանի միավոր եք վաստակել։ Իսկ այսօրվա մեր հյուրն է մեծ ռեպեր, մեծ մարդ և մեծ Հայկ Նարեկը։ Բարև ձեզ։ Քանի տարի ինչ ավարտել եք դպրոցը։ 33 տարեկան եմ էլի ես, քանի տարի հաշվեք համը, այսինքն մաթեմից կարաս հարց չտաս։ Ինչ գիտելիքներ են մնացել դպրոցից։ Ինձ թվում է տենց հիշողության զուտի, եթե հիշողությունը չդավաճանի, կպտի որ սաղ չոտկի ասեմ էլի։ Իսկ Նարեկի դեմ այսօր խաղում են 4-րդ դասարանի աշակերտուհի Աննան և 5-րդ դասարանի աշակերտուհի Գայանեն։ Ռուսերեն բառերում լրացրեք բաց թողնված օ կամ ա տառերը։ Տապոր, կարտոշկա, տրապինկա։ Տապոր, այո։ Երևի։ Սպասի արա։ Տապոր, չի։ Տապոր։ Տապոր երևի։ Չէ, օյով ա տապորը, հա։ Արա երկուսի վախտը նույն ձևի է սպահում, ախպեր ես չեմ ճոգում։ Կարտոշկա։ Կորտոշկա, թե կարտոշկա, կա։ Ա։ Տրոպինկա, տրոպինկա։ Տրապինկան երևի այով, դե դի լավ, դե առաջի հարցն է։ Անվանեք կենդանի օրգանիզմների 5 թագավորություններից գոնե 2-ը։ Կենդանի Իսպանիայի թագավորությունը։ Դե ինչ օրգանիզմ կա։ Դանիայի թագավորությունը։ Չգիտեմ, ինգեր վաբշե այդ այդպես լրիվ սենց զանավեսկայ է դեմս։ Աստված պահի, հաջորդը։ Որքան է Հայաստանի Հանրապետության տարածքը։ Դե չհաշված ես վերջի բաները, արդեն բնականաբար մեծ շատացել ենք ախպեր։ 30 տող լինի, չգիտեմ։ 29,000, սենց չեմ տը։ Նշեք առաջին 5 պարս թվերը։ Առաջին 1, 2, 3, 4, 5. 2-ը, 5-ը, 7-ը. Լյուբոյ թիվ ախպերում, առաջինը որն է։ 11-ը, տոնդավ ինչ, 13-ը. Սխալա, ճիշտ չի, ճիշտ դա։ Պարտվերը այն թվերն են, որոնք բաժանվում են միայն իրանց վրա։ Հա, հա, ինձ թվաց ասում ես պարզ ասա, որ… Ջրածինը հաշ, թթվածինը օ։ Որն է ազոտի քիմիական նշանը։ Q7 Օ2-ը, չգիտեմ։ Չգիտեմ, ապես դու։ Օ2-ը չի, ազոտինը։ Քիմիա, կենսաբանություն, բան դրանք։ Ըստ սեղանի շուրջ նստելու կանոնների, ինչպես է պետք ճիշտ ուտել հացը։ Էսի դպրոցական հարց է։ Դանակով ազդաչ։ Ձախ աչկով, ձախ ձեռքով։ Այս մոտերով, ձեռներով։ Ձեզ պոկել, ուտել, պոկել, ուտել, հա։ Նշեք անգլերեն 5 բառ, որոնք սկսվում են C տառով։ Հա, կլասիկ։ Cat. Clean. Color. Clever. Cupboard, cup. Cinnabon. Cow. Come. Ինչպես են կոչվում արյան կարմիր բջիջները։ Կարմիր բջիջը որն է, սովորական բջիջը։ Մեր ձարևադարձային փոքրիկներ, չգիտեմ ապե։ Ըստ ֆիզկուլտուրայի միջին դասարանների նորմերի, քանի մետր պետք է կարողանան պարանամագլցել տղաները։ Մենք ֆիզկուլտի փոխարեն մայրենի ենք։ Դե մի 5 մետր ինձ թվում ա գոնը, էլի։ Չէ՞։ 2-ից 5 մետր։ Չէ, մի հեսա մեր դպրոցը հիշեմ, բարձր էր պատալոգները, պատալոգը։ Մի հատիվ ասա։ 3։ Դե մի 2 մետր, լավ։ Ճիշտ պատասխան։ Որն է Ավստրալիայի մայրաքաղաքը։
Canberra. Ha? Չեմ չգիտեմ։ Հա? Այ։ Անվանեք հայերենի 10 խոսքի մասերից գոնե 5-ը։ Խոսքի մասերից գոնե 5-ը։ Գոյականացական։ Աթվական, դերանուն։ Բայ։ Բայ։ Բայ գոյական, ածանց, չէ, արա ի՞նչ ածանց։ Հա, 5, չէ։ Բայ գոյական, ածական, մակարնուն։ Չեմ հիշում։ Ինչ սարքով են չափում գազի ճնշումը։ Այդ էլ է դպրոցական հարց։ Էմոր գիտենք, բայց անուն չգիտենք։ Արա ինչ էր, արա մի րոպե։ Ընդունց են դրան, ընդունց էր անունը։ Ճնշման ապրանդի անունը ոնց էր։ Ճնշումն է չապ էլի, հա։ Բանի չապ, ճնշա չապ։ Ճնշա չապ, հա։ Հա։ Անվանեք գոնե 5 ստորադասական շախկապ։ Ստորադասական, սակայն… Արա լավ ախպեր, արա հետևից է սնգը։ Իբրև… Ստորադասական շախկապ։ Երբ… Վաբշե չեմ կարա հիմա… Չեմ հիշում է ձեր, չեմ հիշում էլ։ Ինչ պատմական իրադարձություն է տեղի ունեցել 405 թվականին։ 405 Հայաստանի մասին է խոսքը, Ավարայի ճակատամարտը։ Որ տարերն էին գրել։ Չէ, 400 Ոնց չէ։ Հա։ Ինչ է եղել, որ Նիկոլը ընտրվավ նախագահ այն ժամանակ։ Բայց հա պաշտոցը տարերը գրեց։ Արա վայ, արա ճիշտ արա, հա։ Ինչպես է կոչվում այն գիծը, որը կապում է շրջանագծի կենտրոնը շրջանագծի ցանկացած կետի հետ։ Շարավիղ։ Շարավիղը, շարավիղ։ Ես շարավիղ ասեցի։ Եկավ արդյունքներն ամփոփելու ժամանակը։ Աշակերտները տվեցին 7 ճիշտ պատասխան, իսկ Նարեկն ընդամենը 5-ը։ Այժմ ստուգենք Նարեկի գիտելիքները ըստ մեր սանդղակի։ 15 ճիշտ պատասխան տալու դեպքում Նարեկը կստանար դպրոցի տնօրեն կոչումը։ 12-ից 14 միավոր հավաքելու դեպքում նա կլիներ ուսմասվար։ 9-ից 11 ճիշտ պատասխան տալու դեպքում դասղեկ։ 6-ից 8 միավոր հավաքելով Նարեկը կճանաչվեր ֆիզկուլտի դասատու, սակայն նա տվել է 5 ճիշտ պատասխան։ Հանում ենք դպրոցից։ Եվ մեր սանդղակի համաձայն նա ճանաչվում է դպրոցի պահակ, իսկ 0-ից 2 միավոր հավաքելու դեպքում կլիներ կրթության և գիտության նախարար։ Գրեք մեկնաբանություններում, թե ըստ ձեր հավաքած միավորների ինչ կոչում ստացաք դուք, անկամ եթե դպրոցի տնօրեն եք, բայց հավաքել եք դպրոցի պահակի միավորներ։ Նարեկ, ըստ ձեզ, պետք են գալիս արդյոք դպրոցական գիտելիքները մարդու կյանքում։ Դե հաստատ չեն խանգարի, ուղղակի, քանի որ ամեն մարդ ինչ-որ որոշակի ձևով է ճանապարհը իր կյանքի ընտրում, ինչ-որ բաներ կա, ես լուրջ այդ ինչ-որ քիմիա, կենսաբանություն, բան, տենց ու այդ հայոց լեզվի այդ տերմինալոգիան, ինչ որ ասում էր, բաբշե չէի հիշում։ Բայց դու հիշեի, թե ինքը կներ էլի։ Ես տխուր չէի նստի էլի հիմա։ Հա, ու ապրեք երեխի։ Իսկ մեր մյուս թողարկման մեջ դիտեք։ Շատ լավ եմ սովորել։ Կարմի գլխարկը։ Վայ, այդ… Վերջերս… Դա ի՞նչ հարց է։ Շատ բարդ է հասկանալ։ Չէ, ոբշում… Որ այդ ի՞նչ է նշանակում։ Հա… Այ… Չէ, անկեղծ դպրոցում չեմ սովորել բաբշե։ Այո, դե լավ է։ Ոնց հասկացա, կարելի է վստահ պատասխանելն է, հա։ Բայց մի վարկյան, կամ Կանադա կարալի, կամ Շոտլանդիայի օդ, ո՞ւմն է բաբշե Գրենլանդիան։ Ողորմի։ Բաժանորդագրվեք ալիքին և մի մոռացեք սեղմել զանգակը։ Իսկ այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք։